Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ը։ Այսօր մենք տաղավարում հյուրընկալել ենք փոքր ու միջին ձեռնարկությունների համագործակցության ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Հակոբ Ավագյանին։ Բարև ձեզ։ Խոսակցության թեման կարծում եմ շատերը կռայացին, խոսքը վերաբերվում է առևտրականների, բիզնեսմենների բողոք ակցիաներին, ովքեր արդեն 2 օր է կառավարության շենքի դիմաց իրենց բողոքի ձայն են բարձրացրել կապված շրջանառության հարկի մասին օրենքում փոփոխություններ կատարելու հետ, որը ուժի մեջ է մտնում, ինչքան գիտեմ, հոկտեմբերի 1-ին։ Բավականին բարդ է հասկանալ խնդիրը ինչումն է, և դրա համար դիմել ենք մասնագետին, ով տեղեկացված այդ ամեն ինչը, փորձենք պարզ և մաչելի ձևով հասկանալ, թե ինչումն է կայանում այս բողոքի գործողությունների հիմքը և ինչպիսի լուծումներ կան։ Խնդրեմ, ներկայացրեք խնդիրը ինչումն է։ Շնորհակալություն։ Ես փորձեմ շատ կարճ նախապատմություն անել կապված շրջանառության հարկի ընդհանրապես գաղափարախոսության և ներդրման հետ։ Շրջանառության հարկի մասին օրենքը ընդունվեց և ներդրվեց 2013 թվականի հունվարի 1-ից։ ՈՒԵԼ-ի ՓՄՁ փոքր միջին ձեռնարկատիրության ասոցիացիաների հասարակական կազմակերպությունների կողմից առաջարկվեց, նրա տակ դրված է շատ պարզ գաղափարախոսություն, քանի որ փոքր բիզնեսը խնդիր ունի, ասենք էս մեր տնտեսության, մեր ձեռբերման փաստաթղթերի և այլնի հետ կապված, ներդրվեց այդ օրենքը, ըստ որի շատ պարզ հաշվառում էր դնում, այսինքն բիզնեսը ինչքան շրջանառություն, որ ինքը ֆիքս էր, հասույթ ֆիքս էր իր ՀԴՄ-ը մեքենայով կամ հաշիվ ապրանքագրերով, դրա դիմաց հաշվարկում էր կոնկրետ տոկոսադրվի, կոնկրետ առևտրի ոլորտի համար սահմանված էր շրջանառություն անգամ 3.5% հարկ, հա, որը վճարում էր շրջանառության 3.5%-ը, ու ստիպված չէին լինում, երկրորդ կարևոր գաղափարախոսությունը, որ ստիպված չէին լինում վարելու բարդ հաշվապահական հաշվառում, այսինքն նրանց վրա դրված էր պատասխանություն վարելու միայն հասույթի, միայն իրացման հաշվառում, հա։ Եվ հիմա ինչ կատարվեց։ Երբ որ ունեցանք նոր կառավարության ղեկավար և նա այս տարի գարնանը հայտարարեց, որ երկրում պետք է լինի պարտադիր փաստաթղթավորում, և 2014 թվականի հուլիսի 1-ից բոլորը պետք է ունենան պարտադիր փաստաթղթավորված շրջանառություն։ Եվ հայտարարեց, որ ստվերի դեմ պայքար է սկսում։ Այո, հիմա այդ հայտարարությունից հետո հանդիպեց խոշոր բիզնեսի ներկայացուցիչների հետ, այնուհետև մեր փոքր բիզնեսի ներկայացուցիչների հետ։ Խնդիրը հետևյալն էր, որ ասվում էր, որ քանի որ ես խոշորին ստիպում եմ, որ ինքը ունենա փաստաթղթավորում, այս շղթայի մի շտրած գալի մեծ մաս կազմում է փոքր բիզնեսը, որին մենք, այո, կողմ ենք, ճիշտ է ասում, որովհետև ցավոք սրտի այսօր փոքր բիզնեսը մեծ հարկային եկամուտ չի գեներացնում մեր երկրի համար, դա խոսում է մեր երկրի տնտեսության ոչ դիվերսիֆիկացված լինելու մասին, բայց քանակային առումով փոքր բիզնեսը այսօր ակտիվ հարկատների մոտ 70%-ն է, եթե ոչ ավել, հա, ասենք եթե խոսքը գնում է միայն շրջակա վճարող առևտրականների մասին, այսինքն առանց մեզ այդ փաստաթղթավորման շղթան երկրում չէր լինի։ Դրա համար ընդունվեց այս օրենքի փոփոխությունը, ըստ որի հոկտեմբերի 1-ից առևտրական գործունեություն ծավալողները պետք է վճարեն շրջանառությունից արդեն 1%, ոչ թե 3.5%-ի փոխարեն, բայց պետք է պարտադիր լինի նրանց ձեռբերման փաստաթղթերի վարումը, այսինքն առկայությունն ու վարումը, հա։ Հիմա խնդիրը կայանում է նրանում, երբ որ վարչապետը հայտարարեց հուլիսի 1, հա, հուլիսի 1-ից անցել է մոտ արդեն 3 ամիս, հա, մենք այն պրոբլեմատիկ ոլորտները, որ ունենք, դա հիմնականում կախված է ներմուծվող ապրանքների հետ, այդպես էլ այսօր չենք արցանագրում, որ այնտեղ իդեալական վիճակ է։ Ու այդ շղթայի մի մասը մեր առևտրական գործունեություն ծավալողներն են, որոնք այսօր բողոքում են կառավարությանը և ճշմարտացի են բողոքում, որովհետև իրենք ներմուծում են, ասենք, չգիտեմ, հագուստ, կոշկեղ են, ու իրենք ստիպված են լինում այդ ոնց որ ասում կիլոգրամով ներմուծումներ անել, որտեղ փաստաթղթեր կամ չեն տալիս, կամ տալիս են թերի։ Հետևաբար ով չի տալիս, որտեղից որ ներկրում են, որտեղից որ ներկրում են, այդտեղ մի քիչ խարխլված է ընդհանուր այդ մեխանիզմը, բայց ինքը հենց այդ մեխանիզմի ամենասկզբն աղբյուրն է, որպեսզի երկրում լինի փաստաթղթավորում, հա, այսինքն այնտեղ կան ոնց որ ասում տեղափոխող ընկերություններ, կան այդ ներմուծումը կազմակերպող ընկերություններ, որոնց մոտ այդ շղթան հենց այդտեղից խախտվում է, կամ օրինակ ասենք մարդը գնում է Մալացիայի տոնավաճառից գնում է գյուղմթերք, ըստ այս օրենքի Հայաստանի Հանրապետությունում արտադրված գյուղմթերքի համար ձեռբերման փաստաթուղթը պարտադիր չէ, այսինքն այդտեղ խրախուսել ենք գյուղատնտեսությունը, հա, բայց պարտադիր է ներմուծված գյուղմթերքի։ Հիմա ասացեք, եթե լոլիկ բան անգամ, այո, որոնք ասենք նույնիսկ ունենք այդ, չգիտեմ, Վրաստանից ներմուծված մրգեր եւ այլն, հա, ցիտրուսային եւ այլն, որոնք այսօր հանդիպում են Մալացիայի տոնավաճառում,
փորձեք ինքներդ գնալ եւ տեսնել այնտեղ նույնիսկ ՀԴՄ կտրոն չկա, ՀԴՄ տեղադրված սարք չկա, որը կտա, ասենք, այս մահարածախ առևտուր իրականացնողին գոնե ՀԴՄ կտրոն, հա։ Այսինքն մենք ասում ենք, որ այո, երկրում պետք է վերացնել ստվերը, այո, երկրում պետք է լինի պարտադիր փաստաթղթավորում։ Մեծ այս դեպքում ստեղծվել է կարծես թե խառնաշփոթ այս օրենքով ամբողջ այդ Դենիկ ջան, եմ ասում, որ մենք ինքներս որպես երկրի քաղաքացի ու բիզնես ծավալողներ, մենք չենք ասում, որ երկրում պետք չի ստվերը կրճատել, բայց դա պետքա լինի, ոնց որ ասում, սկսած խոշորից, սկսած պետքա քաղաքական կամք դրսևորել եւ բոլորը անխտիր պետքա դեն։ Եթե այս փաստաթղթավորման շղթայում գոնե մեկը, այսինքն ինչ որ խոշոր մատակարար դուրս գա այս շղթայից, ամբողջ շղթան քանդվում է, որտեղ սա փոխկապակցված է։ Հա, եթե հաշվի առնենք, որ ներկրումը հիմնականում մոնոպոլիզացված վիճակում է եւ առանձին մարտիկ են ներկրում, եթե ցավոք սրտի մեր երկիրը ավելի շատ ներմուծող երկիր է, քան արտահանող, ու մեր խնդիրները հենց սկսվում են մաքսային սահմանից։ Եթե մենք ուզում ենք երկրում ուղղել փաստաթղթաշրջանառությունը, պետք է սկսենք մաքսային սահմանից։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, կարծես թե ստվերի դեմ պայքար է ընթանում, սակայն դա հարվածում է մանուլ միջին բիզնեսի։ Այո, եթե մենք չսկսենք, էլի եմ կրկնում, եթե չսկսենք վերևից, այսինքն սկսենք ընդդեղից, որտեղից խնդիրը սկսվում է, հենց մաքսային դարպասներից ու տեսնենք այդ ովքեր են այդ արտոնյալները, այդ ինչու փաստաթուղթ չեն տալիս եւ այլն եւ այլն, այդ շղթան ինքնաբերաբար կուղվի։ Շատ դեպքերում ասենք ներկրում են բանան, բայց ձևակերպում են ենթադրենք մեխ եւ եթե դուք գիտեք այդ ինֆորմացիան, ձեզ թվում է կարողություն չգիտի, ստացվում է որ կամքի հարց է։ Այո, այստեղ ինչքան հասկացա, քաղաքական լուծում է պահանջում։ Եթե ու միանգամից, այսինքն հիմա եթե մենք բողոքում ենք ու ասում ենք, որ մինչև հոկտեմբերի 1-ը լուծեք այդ հարցը, բնական ամսի 25-ից մինչև հոկտեմբերի 1-ը դա հնարավոր չի։ Դա լուրջ փոփոխություններ է պետք ու պետք է լուրջ կանգնել ու սկսել երկրի դարպասներից ուղղել այդ ամբողջ շղթը։ Լավ, հիմա ինչ անենք։ Առևտրականները փաստացի հոկտեմբերի 1-ից կանգնելու են լրջագույն խնդրի առաջ եւ նրանց գործունեությունը հայտնվում է այսպես։ Դրա համար մենք առաջարկել ենք շատ պարզ մոդել ու ինչ-որ նոր հեծանիվ չենք օրինել, առաջարկել ենք նախկին պարզեցված հարկի մոդելը, որը ի դեպ գործում է նաեւ հարևան Վրաստանում, գործի այսօրվա բարձր 3.5% դրույքա չափը, բայց այն տնտեսվարողները, ովքեր կարողանան ապահովեն ձեռբերման փաստաթղթեր, նրանք վճարեն 1% հարկ, հա՞։ Այսինքն նրանք ցույց կտան իրենց ձեռբերման փաստաթղթերը իրենց հաշվետվությունների հետ եւ նրանք կվճարեն 1, ովքեր չեն կարող, որովհետեւ կախված են այս մի քանի կոմպոնենտների մասին, որ խոսեցինք նրանցից, նրանք վճարեն բարձր գին 3.5%, հա։ Այս դեպքում որոշակի ժամանակ անց, նույնիսկ մի 6 ամիս անց, այսինքն 2 երամսյակ, եթե մենք հաշվետվություն ուսումնասիրենք ու վերլուծենք կառավարության բազա, ու ներկայացված բազաներում, հա, մենք կտեսնենք այն որ ապրանքների համարը, որ այնուամենայնիվ փոքր բիզնեսը չի ներկայացնում փաստաթուղթ։ Այսինքն ինքնաբերությունը մաքրվի, այո, եթե անցումայինով գնանք, հա, այսինքն ով ինչքան փաստաթուղթ, այդքան քիչ հարկ, ապա ինքնաբերաբար այդ ազդակները մեզ կասեն, կառավարությունը կասեն, թե որտեղ մենք խնդիր ունենք։ Իսկ օրենս դրական փոփոխությունը դա պահանջում կրկին, թե ասենք կարելի է որոշումով կարգավորել։ Ոչ, դա նորից օրենս դրական փոփոխություն։ Այսինքն հիմա կրկին խնդիրը պետք է վերադարձնել ազգային ժողով։ Այո։ Ну, առաջերտին կառավարությունը պետք է ինչ-որ նախագծի հավանություն տա ու ներկայացնի ազգային ժողով։ Եվ կառավարությունում այս առումով ինչ-որ արձագանքներ կան, կարծես թե ասում են, որ չէ, կա օրենք։ Ես պահին տեղյակ չեմ, մենք հանդիպում չենք ունեցել։ Ես մենակ մանրածախ այդ առևտրի ոլորտի ներկայացուցիչների արձագանքն եմ լսել, որ խնդիրը շատ արդարացի է ու իրական է, ու շղթան պետք է աշխատի ամբողջովին, վերևից ներքև։ Զուտ մասնակետի կարծում եք, որ այդ շղթան կաշխատի։ Ցանկության դեպքում այո։ Այսինքն դա ինչ-որ բարդ մեխանիզմ չի ասում, դա ասվում է, որ բոլորը գրված օրենքներով, նույնիսկ մեր գրված օրենքներով հավասար են օրենքի առաջ եւ սկսում ենք ոնց որ ինքնամաքրման աշխատանքը հենց մաքսային սահմանից։ Այսինքն արտոնյալ ներմուծող, արտոնյալ մատակարար եւ այլն չպետք է լինի երկրում։ Եթե մի հոգի նույնիսկ լինի, կապչունի դա որ ապրանքն է։ Շղթայական դա գնում է ու քանդում է։ Իսկ եթե նույնիսկ այս համակարգը ներդրվի, խուսանավելու, չգիտեմ, օրենքը շրջանցելու տարբերակներ հնարավոր են լինել։ Որը մեր ասած համակարգ է։ Դե, որ փաստաթուղթ ներկայացնելու դեպքում վճարվում է 1% հարկ, հետեւաբար դա շատ պարզ մոդել է, էլի եմ ասում, դա ինչ-որ նոր բան չի հորինված, դա աշխատող մոդել է։ Դա իր հաշվետվությունների հետ ինքը ուղարկում է իր ձեռբերումների փաստաթղթերը։
այսինքն ինչքան փաստաթուղթ ներկայացրես, ընդգրևում ա ումից ա առել եւ փոքր բիզնեսի մասին չի խոսքը, ավելի խոշոր բիզնեսի մասին է խոսքը։ Չէ, ինչ խոսապան հարց։ Դե էլի կրկին ստվերում ա անցնելու մասին է խոսքը։ Բնական ա դա այն ցանկությունը, որ կառավարությունը ուներ, որ հուլիսի 1-ից վերջ անցնում ենք, դա չի լինի, որը չեղավ նաեւ հիմա, հա։ Այսինքն դա միանգամից չի լինի, բայց կլինի ժամանակ, որպեսզի ինքնամաքրման, օրինակ ասենք դեղատների ցանցերի, դեղատների ոլորտում ես լսել եմ, որ այնտեղ համարյաթե խնդիր չունեն ձերբերման փաստաթղթերի հետ կապված։ Բոլորը դրամատիկ։ Իսկ մոտավորապես 90% այնտեղ մաքուրը։ Նշանակում է դեղատները ցույց կտան, չէ՞, իրենց ձերբերման փաստաթղթերը եւ 3.5% վճարելու փոխարեն 1% կվճարեն։ Հետո կամաց-կամաց վերլուծություն կարվի, չէ՞, որտեղ չեն տալիս փաստաթուղթ, հագուստի, շորի, չգիտեմ, ներմուծվող մրգերի, ներմուծվող այլ ապրանքների, առաջի սպառման ապրանքների, հա։ Ու պետք է դրանից հետո դա կլինի ազդակ կառավարության համար, գնալ այդ ճանապարհը, ասեմ, այս մարդը հիմա չի կարա, չէ՞, ինքը նվազեցնի իր փաստաթղթերով եւ 1% վճարի։ Ինչի՞ չի ներկայացնում, որովհետեւ ինքը վճարում է հագուստ։ Ինչի՞ չի ներկայացնում հագուստի փաստաթուղթ, որովհետեւ ու այդ որովհետևներով դուրս են գալի նրան։ Միանգամից գնալ սրան չլուծելով ընդեղի խնդիրը, բնականա սա հարված է փոքր բիզնես։ Իսկ եթե ասենք ինչ որ մի առևտրական ապրանք է ներկրում Թուրքիայից, որևէ մեկից այստեղ չի գնում վերավաճառում, այդ դեպքում ինչ խնդիրներ առաջացնում այս օրենքը։ Դե այդտեղ այս օրենքի հետ դա կապված չի, դա էլի եմ ասում կապված է արդեն մաքսային օրենսգրքի հետ, կամ ինքը պետք է ոնց որ ասում եմ, ինչպես կարգն է իր հաշիվ ապրանքագրերով, ճանապարհային բեռնափոխադրման հաշիվներով եւ այլն, մաքսազերծի եւ այնտեղ 32% մաքս վճարի, նո, ավելացած արժեքի մաքս վճար, կամ ինքը պետք է այդ ոնց որ ասում են, այդ կիլոյով ռաստամուշկաներ անի, հա։ Այդ կիլոյով մաքսազերծումներ անելուց արդեն մենք տեսնում ենք, որ այնտեղ շղթան խախտվում է։ Այսինքն կիլոյով մաքսազերծման դեպքում ի՞նչ է լինում։ Այդ մարդը չի ունենում փաստաթուղթ, որ ներկայացնի։ Այդ կիլոյով մաքսազերծում իրականացնողները կամ տալիս են թերի փաստաթուղթ, այսինքն կամ քիչ են գրում, կամ սխալ են գրում եւ այլն, ոչ այդ ապրանքն են գրում։ Կամ տալու դեպքում էլ, եթե տալիս են կիլո, օրինակ պատկերացրեք գրի 10 կիլոգրամ կոշիկ, այդ կոշիկը հետո պետքա, որ դուրս է գալի մանրածախի, ինքը պետքա վերածվի հատի, չէ՞, հատի նույնիսկ զույգի։ Շատ դեպքերում կիլոն, որ վերածում ենք զույգի, այնց է լինում, որ մի զույգը պակասում է, իսկ կոշիկը չի կարա ինքը մի զույգով վաճառի, այսինքն ստե չափման միավորներն էլ արդեն իրար հետ չի բռնում, խախտվում է, հա։ Այդ դեպքում ինչ է ասում օրենքը, պետք է կիլոյով այդ մաքսազերծ։ Դա այս օրենքի շրջանության հարկի շրջանակներում չի։ Դա իմաստը։ Բայց կարծես թե այդ բանի հետ էլ կապված դժվարություն կա մաքսային։ Շրջանության հարկի օրենքը պարտադրում է ձերբերման փաստաթուղթ։ Իսկ այն ինչ որ պահանջում է մաքսազերծում, դա մաքսային օրենսգիրքն է պահանջում, այնտեղ ունենք թերացում եւ այնտեղ ունենք ավելի շատ կիրառման թերացում։ Էս հարց։ Այսինքն այնտեղ օրենքը նորմալ է, ուղղակի կիրառության հարց ունենք ու պետք է բոլորին մոտենալ միանման եւ ինչպես կարգն է, ինչպես օրենքն է պահանջում։ Շնորհակալություն եմ ընկալվելու համար, բավական հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել եւ կարծես չէ, արդեն համոզված կարող ենք ասել, որ այստեղ խնդիրը զուտ քաղաքական է։ Շնորհակալություն։ Ճշտն որ այսօր հյուրընկալել ենք փոքր միջին ձեռնարկությունների համագործակցություն ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Հակոբ Ավակյանին, կհանդիպենք։